8 տարի պարոն Փաշինյանը ղեկավարում է, մեկը տասեք ինչ արել։ Բացի հանձնելուց, բացի պարտվելուց, բացի զոհեր տալուց, բացի գույք հարկ ավելացնելուց, բացի դատարկ խոսալուց, սուտ խոսալուց։ Ինչ է, մի բան կարաք ասեք։ Ասֆալտներ, ասֆալտներ, ես մի հատ գալիս է, ամառ նորից սա քանդում է, գոնե 5 տարի գարանտիա ունենա, եղբայր։ Ոչ թե ծանոթ բարեկամով տենդեր էլ չկա։ Ժողովուրդը հոգնել է հայհոյանքից, այդ ստից, խաբելուց։ Մարդը ուզում է իր դարդ ու ցավին մասին խոսած, իր խնդրի մասին խոսած, իր խնդիրը լուծես։ Թող մեկը կարողանա Ծառուկյանին հակառակ ասի։ Այսօր Ծառուկյանը երեք գույնի սառուշկա է հագի, հա։ Նույնն է հագնում, ասում են էլ սառուշկա չունի, մեկ մի գույն է հագնում։ Կամ Ծառուկյանի տղեն Բելառուսիայում է, բերել, արա գնացեք դուք մեր գերիներին բերեք։ Ամոթ է, խայտառակ ենք լինում, խաղաղություն եք բերել, բայց գերիներ այսօր մեր գեներալներն ու նախագահները այնտեղ նստած են։ Ինչ խաղաղության մասին կարող խոսել։ Գագիկ Ծառուկյանը հորդորում է ժողովրդի հետ ազնիվ լինել, արձագանքում է նաև իր մասին հայտարարություններին։ Ձեզնից մեկն եմ, ձեր կողքն եմ եղել, Նիկոլ Փաշինյանին ձայն եմ տվել, իմ դեպուտատը, հավատալով իր խոսքին, որ այո, Արցախը Հայաստան է եւ վերջ, մենք չենք եկել հող հանձնելու, մենք եկել ենք պահելու, ասել է, ասել է, ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, ասել է, ասել է, այսօր տուժ տուգանքները ավելանալով, ոչ մի բան չեն արել, հələ շատ բան ունեմ ասելու, նրանք այսօր ներվայնացած, նյարդայնացած, որ Ծառուկյանը պարզ ժողովրդի հետ հասկանալ լեզվով խոսում է, ասում է, խնդիրը, պրոբլեմը։ Հերիք ա ժողովրդին խաբեք։ Խաղաղություն ենք բերել։ Ժողովուրդ ջան, այսօր Ալիևը խաղաղություն ա բերել մեր հետ։ Ալիևի պահվածքը դուք նայում եք, դուք դեռ զգում եք որպես հայ, որպես հզոր մարդ։ Ոնց որ ասում է, Ծառուկյանին ընտրեցիք, ընտրելու եք Լուկաշենկոյին։ Ես էլ ասում եմ, ով ՔՊ-ին ընտրեց, դա ընտրելու է Ալիևին, որտեվ եթե Ալիևին ու Էրդողանին։ Ես էլ եմ մեղավոր, որ նույն Նիկոլ Փաշինյանի համար հրապարակում գնացել ձայն եմ տվել, իմ հավատացել եմ։ Բայց այսօր ոնց տվել ենք, այնց էլ պետք է փոխենք, ձեզ ցավը տանեմ։